Վարչապետ Փաշինյանը պիտի մասնակցի Կազանի մեջ կայանալիք բրիքսի կակատնաժողովին։ Եվրահանձնաժողովի փոխնախագահը սեպտեմբեր 9-ին Երևանի մեջ պիտի մասնակցի վիզաներու ազատագանացման երկխոսության մեկնարկին։ Միրզոյան շնորհավորեց Սիբիհան Ուկրաինայի արդակին գործնախարարի բաշտոնին նշանակվելուն առիթով։ Հարևան պետություններու տարածքային ամբողջականությունը գարմիրքից է Իրանի համար, Հայաստանի մեջ Իրանի թեսպան։ Խաղաղության պայմանագրի շուրջ 80%-ը արդեն համաձայնեցված է Ալիև։ Ադրբեջան դարաշրջանային անվտանգության ապահովման գործին մեջ հիանալի օրինակ է Օրբան։ Հասանով ստուգած է պայմանական սահմանի ուղղությամբ տեղակայված ստորաբաժանումներու մարտական պատրաստությունը։ Պենտագոնի պաշտոնյան Բաքու ժամանեց քննարկելու անվտանգության ոլորտի ներսարապետությունները ամրապնդելու հարցեր։ Փարիզի փոխքաղաքապետը շնորհակալություն հայտնեց Հայաստանի նախագահին իրեն բարեկամության շքանշանով բարգեւադրելու համար։ Պեսկով հայտարարած է պատերազմի պայմաններու մեջ քրակնության անհրաժեշտության մասին։